Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնն իր դռները բացեց Որակի նշան Էքսպո 2025-ի այցելուների համար, մեկ հարթակում համախմբելով ավելի քան 150 հայկական ընկերություն։ Ցուցահանդեսին մասնակցում են այն ընկերությունները, որոնք անցել են որակի վերահսկման կրկնակի լաբորատոր զննություն և ներկայացել իրենց արտադրանքով, որոնք իսկապես արժանի են որակի նշան կոչմանը։ Լաբորատոր փորձաքննություն են ասում կազմակերպությունը, այնուհետև իրանց թույլատրում ենք, մուտք ենք տալիս, որ գործեն էքսպո և իրանց ապրական տեսակները ներկայացնեն մեր հանրությանը։ Էքսպոյի գաղափարը ծնվել է ամիսներ առաջ, երբ BS Cosmo բիզնես ակումբը ստացել է առաջարկ կազմակերպելու միջոցառում, որտեղ կներկայացվեն բացառապես այն ընկերությունները, որոնք համապատասխանում են որակի իրական չափանիշներին։ Նախաձեռնության հավանությունից հետո միջոցառմանը մասնակից են դարձել ոչ միայն մեծ, այլ նաև փոքր և միջին ընկերությունները։ Բնականաբար ունենք նաև կազմակերպություններ, ովքեր նոր են սկսում կամ շատ փոքր են, բայց ունեն մեծ պոտենցիալ ու նույն ձևի BS Cosmo-ի առաքելությունը ոչ թե միայն խոշորների հետ աշխատել, այլ նաև փոքր բիզնեսներին աջակցել տարբեր ծրագրերով և օգնել արտահանում կազմակերպել այլ երկրներ։ Այ Group-ն էլ Էքսպոյի գլխավոր հովանավորն է։ Ընկերությունն իր աջակցությամբ խթանում է տեղական արտադրության զարգացման և որակի բարձրացման կարևորությունը, ցուցահանդեսին ներկայացնելով նաև սեփական արտադրանքը։ Մենք մեր հաճախորդներին, մեր ժողովրդին մատուցենք մաքուր բնական 100%-անոց կաթից պատրաստված կաթնամթերք, որ մարդիկ ուտեն մաքուր, անարատ, 100%-անոց կաթնամթերք և պանիր։ Տեղական արտադրության այս մասշտաբային ցուցահանդեսին մասնակցում են մի շարք ոլորտներ ներկայացնող ընկերություններ, որոնք ընդգծում են հայկական շուկայի մրցունակությունն ու որակի նկատմամբ աճող պահանջարկը։ Վստահելի կաթնամթերք արտադրող ընկերությունների շարքում է նաև Անի Պրոդուկտը, որը տարիներ շարունակ ներկայացնում է լայն ու անվտանգ տեսականի։ Տաղավար ունի նաև Ovalpack ընկերությունը, որը զբաղվում է փաթեթավորման արտադրությամբ։ Մեր ընկերությունը ունի երկու սկզբունք՝ անվտանգություն, բարձր և կայուն որակ։ Մեր յուրաքանչյուր աշխատակից ձգտում է հասնել այդ նպատակին։ Ուրախ եմ, որ այսօր կարողանում ենք մեր արտադրողներին մեր ռեսպուբլիկայում պահանջարկը ապահովել և համոզված եմ, որ դրանով նպաստում ենք մեր երկրի զարգացմանը, մեր տնտեսության զարգացմանը։ Որակի նշան Էքսպոն չի սահմանափակվում միայն հայկական վստահելի արտադրանքին ծանոթացնելով։ Դեկտեմբերի 5-ին Մերիդիան Էքսպո կենտրոնում այցելուները հնարավորություն կունենան վայելել Իվետա Մուկուչյանի համերգը, իսկ դեկտեմբերի 6-ին համերգային ծրագրով կներկայանա Հայաթ Project-ը։ Ցուցահանդեսը, վստահեցնում են, կդառնա ամենամյա և կկայանա նաև Հայաստանի սահմաններից դուրս։ 2026 թվականի հունիս ամսում նախատեսում ենք միջազգային որակի նշան Լոնդոն 2026 մրցանակաբաշխությունը, որտեղ ներկայացված են լինելու հայաստանյան լավագույն որակ ներկայացնող կազմակերպությունները։